Հանրապետական նշանակության Մարտ-Աթան ավտոճանապարհի 25-րդ կիլոմետրում Աթան բնակավայրի վարչական տարածքում Սարալանջին առաջացած սողանքի արհեստական իջեցման գործողություն է իրականացվում։ Արդեն 3-4 տարին է այս վտանգը կար։ Սողանքը մոտ 200 մետր տարածքով հոսում է այդ հողը։ Դիմել են կառավարությանը, որպեսզի վտանգը վերացվի, թե չէ գյուղը կփակվի, այս մարտիկ ուր են գնալու։ Աշխատանքները համակարգում են այն նախարարության լոռումարզային փրկարական վարչության ստորաբաժանումները։ Աշխատանքներում ներգրավված են Թումանյանի տարածաշրջանի ոստիկանության ծառայողները, ճանապարհային ոստիկանության գումարտակը։ Մոտ 1.5 ամիս առաջ են սկսել հետազոտման աշխատանքները, որոշվել է սողանքի արհեստական իջեցումն իրականացնել պայթեցման միջոցով։ Ուղիղ ժամը 6-ին նոր տեղշին ընկերությունն իրականացնում է պայթյունը։ Այս սողանքը, որ մենք տեսնում ենք, ինքը մի փոքր հատվածներ, ընդամենը 0.01% ամբողջ սողանքին է, որ գալիս էր։ Նպատակը եւ խնդիրը, որ դրված էր մեր դիմաց, նա էր, որ մենք արագացնենք այս մի փոքրիկ հատվածի հոսքը։ Այդպես պատճառով նախատեսված պայթուցի քանակը, որ մենք նախատեսել էինք, մոտավորապես դրա 1/3 չափ ենք դրել, 20%-ի չափով։ Եվ նպատակը նա էր, որ ջրի հոսքը բացել, քան որ ամբողջ հայերի տակով ինքը ջուր է ելում, ջրի հոսքը բացել եւ արագացնել այս հատվածի իջեցումը։ Պայթյունից հետո պարզ դարձավ, որ նախատեսված ամբողջ շերտը չէ, որ իջել է, հետեւաբար սողանքի իրական վտանգը դեռ առկա է։ Հիմա առաջի պայթյունը եղավ, մենք նախ փոխել էինք էլեկտրական գծերի սյուները անվտանգությունը ապահովելու համար, հիմա պայթյունը եղավ, ներքևի մասը ականատես եղավ, իջավ, վերևի մասը մասնագետները ասում են, որ դեռ 1-2 օր ինքը իրենով կփլուզվի։ Մենք խնդիր ունենք ուղղակի ճանապարհը հնարավորինս արագ բացելու, որովհետև Աթան համայնքի միակ ճանապարհն է։ Կառավարության որոշմամբ տարածքի հետազոտության ու նաև պայթյունի համար շուրջ 25 միլիոն դրամ է հատկացվել։ Հետագայում գումար կտրվի նաև ճանապարհի շինարարական աշխատանքների համար, սակայն ներկայում առաջնային է սողանքի ամբողջ ծավալի իջեցումը, որից հետո միայն հնարավոր կլինի երթևեկել այս ճանապարհով, մինչ այդ երթևեկությունն արգելված է։ Ճանապարհը հնարավոր չի բացվել, խորհուրդ էլ չի տրվում, որ բացվի, քանի որ մենք ունենք զանգված, որ վերևից տեղաշարժվում մա դեպի ներքև, իր դիմացը բաց է եւ սա աշխատում է, աշխատող զանգված է։ Այստեղից ոչ մի մեքենա, թեկուզ մարտատար իրավունք չունի անցնի, պետք է սպասել, մինչեւ որ այս ամբողջը վերջանա։ Ցավոք, այս ճանապարից բացի Աթան գնացող մեկ այլ շրջանցիկ ճանապարհը գրեթե անանցանելի է եւ գյուղացիները լուրջ խնդրի առաջ են կանգնելու, ասում է վարչական ղեկավարը։ Շրջանցիկ ճանապարհի վրա ոչ մի գործ չի արվել, ճանապարհը գտնվում է վատ վիճակը։ Մասնագետները չեն բացառում, որ օրեր անց կրկին պայթեցման աշխատանքներ իրականացնելու անհրաժեշտություն լինի։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։